Սիրելիներս, առնչի մեր բնակ շույներից մեկը մոտեցա, ասես թե մեր յուղապետի իմ քայլականը, բայց առնչիցները եստեղ են, ողջունում եմ, ճամբարակցիներին ողջույն, ապովյացիներին ողջույն, ալավերջիներին ողջույն, Բարթենիս, նոր հեռախոսազանգ ստացա Ստեփանակերտից, երիտասարդներ են, որ հավաքված են Ստեփանակերտում եւ նաեւ զուգահեռ հետևում էին հանրահավաքին, ասպես, քանի որ լույսերի ժամանակ չէին հասցրել, շատ խնդրեցին, նորից միացնենք մեր լույսերը, որ իրենք Ստեփանակերտում եւս միանան մեզ, ողջունում ենք Ստեփանակերտիներ, արցախցիներ, այս լույսերը մեր ապագայի, մեր հաղթանակների համար է, հաղթանակներ, որ մեր երկրին կտրվի, երբոր լինի, արած Նիկոլ Հայաստան, արած Նիկոլ Հայաստան, արած Նիկոլ Հայաստան, արած Նիկոլ Հայաստան, Սիրելիներս, առանց թույլ տվության եմ պատմելու մի կարճ պատմություն։ Խոսքը վերաբերվում է մի պետական պաշտոնյայի մասին, որին հիմա ինչպես շատ-շատերին մեղադրանք են առաջադրել։ Խոսքը վերաբերում է ժամանակին վարչապետի աշխատակազմի ղեկավար Արմեն Գևորգյանին, կներեք, որ առանց թույլ տվության եմ ասում։ Սերժ Սարգսյանի հրաժարականից 2-3 օր հետո, երբ Հայաստանը չուներ վարչապետ, Արմեն Գևորգյանը վարչապետի աշխատակազմի ղեկավարն էր, ու հայտնի չէ ինչ է լինելու, կանչում է աշխատակիցներից մեկին և ասում է, մայիսի 9-ի ուղերձը գրի։ Սա զարմացած ասում է, պարոն Գևորգյան, ախր վարչապետը հայտնի չի դեռ ով է, Հաշինյանը կընտրվի, չի ընտրվի, Արմեն Գևորգյանը պետական պաշտոնյա, իրական պետական պաշտոնյա, վարչապետի աշխատակազմի ղեկավար, ասում է, կարևոր չի, թե ով է վարչապետը լինելու, մայիսի 9-ի, երբ էլ ինքը մտնի աշխատասենյակ, իր սեղանին պետք է լինի մեր երատոնի առիթով ուղերձը, որովհետև ինքը պետական պաշտոնյա է, մտածում է պետականորեն, ինչպես շատ շատեր են մտածում պետականորեն, ի տարբերություն այս քաղաքացի միտիցենքով բան չսովորել, այսօր նայում ես առավոտվանից, անվտանգության խորհրդի նիստը նույնիսկ այնքան է էժանացրել, որ Հանրապետության նախագահ, գլխավոր շտաբի պետը չեն մասնակցել, առամարել են, նախագահն ասել են վատ առողջությամբ, հարցնում են վարչապետի մամուլի քարտուղարին, ասում է հրավեր չենք ուղարկել, մի խառնախշտիկ վիճակ, այդ շենքը, կառավարության շենքը, որտեղ որոշումներ են ընդունվել, որտեղ տնտեսություն զարգանել է եղել, հայրենիքի պաշտպանելու համար որոշումներ են կայացել, դառել է խելագարանոց, դառել է մանկապարտեզ, մանկապարտեզ, մանկամսուր, որտեղ որևէ փորձ չունեցող, փորձ չունեցող քայլածներն են հիմա իշխում, բայց ոչինչ, քիչ մնաց, քիչ մնաց, որովհետև մենք ունենալու ենք առած Նիկոլ Հայաստան, առած Նիկոլ Հայաստան, իմիջայլած այստեղ ծանծաղում է մի դրոշ, այդ դրոշը իր մեծ խորհուրդ ունի ցանկացած հայի համար, հայը, երբ որ եզդու այդ ընկերություն է անում, ես պապուց եմ հիշում, իրար ասում էին քիրվո, այս դրոշը ուրիշ խորհուրդ ունի, այս դրոշով բազմաթիվ մեր եզդի եղբայրներ նահատակվեցին ապրիլյանին էլ, նահատակվեցին այս պատերազմին,